Ամեն զաղատնին են նախ ուզենայի մանրա մասնենք, թե շարժումը, եթե դատար չի վերջում, ապա նոր թափով մասնավորապես ինչպես է ընթանալու, այդ ցանցային պայքարացածը ինչ է նշանակում, և արդյոք մարդկանց մոտ երաշխիքը չի առաջացել, որովհետև ոչ մի անաշանակ ընկալվեց նաև հաթակի ձեր ելույթը հրապարակում հավաքած մարդկանց մոտ, և եթե դուք կարողանում ես 30,000 մարդ հավաքել հրապարակում կամ գուցե ավելի, հիմա արդյոք կարողանաք մարզերում այդքան մարդ մոբիլիզացնել և նորից դուրս հանել փողոց։ Եվ միաժամանակ ուզում եմ էլի այս հարցի կոնտեքստում հարցնել, երեք երբ դուք հայտարարեցիք վրաները հավաքելու մասին, միաժամանակ նաև Նիկոլ Փաշինյանը կառավարության հարցպատասխանի ժամանակ Ազգային ժողովում զավալուն ելույթ ունեցավ և խոսեց նրանից, որ խաղաղության օրակարգը վերջնական լուծում չի լինելու, կարծես ակնարկեց, որ կարող են պատերազմ լինել նորից, այսինքն տպավորություն է, որ դուք մի փոքր թուլացրեցիք կամ հետ քայլարեցիք վրաները հավաքելով, այստեղ մարդկանց պատմություն այլևս չլինելով, և Փաշինյանը դրանից ոնց որ առաջ գնաց և որոշեց, որ կարող է արդեն նախապատրաստել զիջումների կամ չգիտեմ նոր ավելի արդիվ քվերով քայլերի։ Նկատի ունեմ նրողություն, ավելի ճիշտ է լինի թեժ պահել հրապարակը, մարդկանց բազմությունը թող միշտ պահանջատիրականի խոսքը ասել, որպես այդ դրանով զսպող օղակ հանդիսաների իշխանությունների համար, եթե իհարկե հանդիսացել ես։ Լավ, նախ բաների մաս։ Նախ ուզում եմ ֆիքսենք, որ շարժումները շարժումը վրաների համար չէ, վրաններն են շարժման համար։ Ինչ է տեղի ունեցել։ Մենք որոշում կայացրեցինք, որ պետք է հրապարակում ստեղծենք դիմադրության առաջի օջախը, այս հրապարակից կազմակերպենք պայքարը, դա մեր անհրաժեշտ էր ունենալ վրանային ավանը, որը հիմնեցինք և ասեմ, որ հսկայական արդյունք ենք ունեցել այդ վրանները տեղադրելով և պայքարը կազմակերպելով։ Եկել էր մի պահ, որ մենք պետք է գնահատեինք ստեղծված իրավիճակի և վրանների արդյունավետության հարց։ Գիտեք, լինում են պահեր, երբ որ գալիս է ծանր որոշում ընելու հարցը։ Մեր խնդիրը ոչ թե վրաներով ցույց տալ մեր վճռականության մասին կամ ինչ-որ շրջանակներ ինչ-որ բան ապացուցելն է, այս պայքարը արդյունավետ կազմակերպելը և վերջնական արդյունքին հասցնելը։ Մեր համար հեշտ չէր այդ որոշումը ընդունելը, բայց մենք պատասխանատու ենք այս շարժման վերջնարդյունքի համար։ Մենք կարող ենք այս հրապարակում շարունակել օրեկան մի քանի 100 քաղաքացիների հետ պահել հրապարակ 30-40 աշճան արևի տակ, վատնել մեր ռեսուրսը, ջլատել մեր ուժերը, որովհետև այսինքն նպատակահարմարության և արդյունավետ շարունակության հարց գոյություն ուներ։ Պատասխանատու պահերին մենք, այո, վերցնում ենք իրավիճակի պատասխանատվությունը մեր վրա, ընդունում որոշում, լավ հասկանելով, որ դա կարող է այլ երբ մեկնաբանվել և աշխատել մեր դեմ։ Մենք որոշում ընդունելուց ոչ թե մտածում ենք մեր վարկանիշի մասին, այլ արդյունքների։ Մենք գիտեինք ինչ է սպասվում, ենթադրում ենք են հարձակումները, որ կարող են տեղի ունենալ, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ 1-2 օր հետո այն մեր քաղաքացիները, ովքեր այլ կերպ էին մտածում, ովքեր անկեղծ օրեն մտահոգված էին ստեղծված իրավիճակով, որ վրաները հանելուց հետո հնարավոր է պայքարը թուլանա կամ նահանջ ունենա, կհամոզվեն հարակում։ Հետևաբար վրաները իրենց գործը կատարեն, ես երախտապարտ եմ բոլոր են քաղաքացիներին, ովքեր 1.5 ամիս եղան այս հրապարակում, բայց իրենց ուժերը այս պահին մեզ այլ տեղերում է պետք, և մենք մեր այդ քաղաքացիներին կազմակերպում ենք, ներգրավում այլ աշխատանքների մեջ ու պայքարը շարունակվում է։ Հետևաբար պայքարի արդյունավետությունը պայմանավորված չի վրաններով, դուք դրանում կհամոզվեք։ Եթե կգա ինչ-որ փուլ, կորոշենք, որ էլի այդ վրանները մեզ անհրաժեշտ են, մենք որևէ կաշկանդում չունենք։ Այս պահին գնահատել ենք, որ այլևս
դրա արդյունավետությունը չկա, որովհետև դիմադրության օջախը այլևս ոչ միայն այս հարակում է, այլ ամբողջ հանրապետությունը։